Ավազակային հարցակում մտմտացողները գուցե եւ հաշվեին առել գործը հաջողելու բոլոր հանգամանքները, բայց եւ այնպես մի շատ կարեւոր գործոն աչքաթող էին առել, չէ՞ որ ոստիկանը ծառայությունից դուրս էր, ոստիկան է։ Հունվարի 30-ներ աշխատանքային օրն ավարտվել էր նաև հերթապահությունից ազատ ոստիկանների համար։ Մեկը տնեցիների հետ հոգեհանգստի արողության էր մասնակցում, մյուսը 20-ներ տարել այգի մանտալու։ Այս խաղը ղանցուդարձին զուգահեռ երկու հոգի էլ պատրաստվում էին խախտել երեկոյի անդորը։ Հունվարի 30-ին պահպանող օբյեկտները ստուգելուց հետո Թոմ Գալստյանին իջեցնելով կենտրոնական բանկի մոտ պիտի գնար բարեկամներից մեկի հոգի հանգստին, եւ դրանից հետո ես շարժվեցի աշխատանքի վայր։ Շանցած 10-15 րոպե Թոմ Գալստյանը զանգահարեց եւ ասեց՝ հանցագործենք բռնը, խնդրել եմ, որ օգնություն գան։ Թոմը նույն թիվ մեկ ռազմականացված ջոկատի հրաձիկ Թովմաս Գալստյանը մտել էր բարեկամի տուն ցավակցել տատիկի մահվան կապակցությամբ և դուրս եկել մոր ու մորաքրոջ հետ։ Տուն էին գնում։ Հասանք այս հատվածը և այնտեղից լսեցի կնոջ բղավոցի ձայներ։ Մայրիկիս և մորքուրիս ասեցի՝ մի րոպե սպասեք, հեսա գալիս եմ։ Նրանք ասեցին՝ չէ, հետ արի, այ բալա ջան, ի՞նչ գործ ունես։ Ասեցի՝ չէ, կանգնեք, հեսա գալիս եմ, և գնացի դեպի այդ ձայների ուղղությամբ։ Թովմաս Գալստյանը միայն 6 ամիս է, որ կրում է ոստիկանի համազգեստ, և տնեցիներն էլ դեռ լիովին չեն ընկալել, որ տղան ոստիկան է։ Թոմը տեսավ երկու հոգու երկաթե ձողով զինված, տեսավ արյուն լվա մի կնոջ, որ գոռում էր ուշագնաց մի տղամարդու ձողի հետքը դեմքին, տեսավ երկու տղաների, որ փորձում էին փախչել բեռնավորված տարբեր պայուսակներով, փախան տարբեր ուղություններով։ Արագ գնահատեց իրավիճակը։ Փախչողներից մեկի ձեռքին կնոջ պայուսակ կար, ու եթե հանցագործություն էր եղել, ուրեմն հենց այս պայուսակի հետևից էր պետք գնալ։ Տեսա երկու տղամարդ վազելով դեպի ինձ էին գալիս, նրանց ձեռներում կար ձողեր, նրանք տեղադրեցին այս բաշկոնի տակ, նրանք ինձ տեսնելով վազեցին դեպի այն կողմ, մեկի ձեռը կար սպորտային պայուսակ, իսկ մեկի ձեռը կանացի պայուսակ։ Հետապնդեցի այն տղային, ում ձեռը որ կար կանացի պայուսակ։ Ոստիկան Թոմի առաջին փորձությունն էր, հետո ինքն էլ կվերլուծի, թե ինչ է ճիշտ արեց, ինչ է հաշվի չառավ, բայց մի բանում վստահ էր, իր ձեռքից ոչ մի տեղ էլ չի կարող փախչել, իրենց թաղն է, ծակուցուկը լավ գիտի, կսպասի, մինչև հարմար պահը գա։ Վազելով փողոցն անցան, այգում մարդիկ կային, զբոսնում էին, Թոմը տեսավ, որ մեկն էլ շանն է ման տալիս, փախչող երիտասարդի բախտն այդ օրը ոչ մի տեղ չէր բերում։ Ոստիկանության հասարակական կարգի ապահովման վարչության ավագ տեսուչ ոստիկանության մայոր Արթուր Նազարյանն էր, որ գործից տուն էր գնացել ու հիմա էլ զբոսնում էր շան հետ։ Շանը հանել էի մանտալու այս այգում, ուղղակի նկատեցի, որ դիմացի այգուց սունդուկյան էս։ Ձայներ ա լսվում, գոռոց ու վազք ա, ինչ-որ շարժ ասած։ Դեպի ինձ վազքով մոտենում էր մի երիտասարդ, գլխին կար սև գլխակս, հետևից վազում էր մի երիտասարդ ոստիկան, նա բղավեց, որ բռնեք, բռնեք, օգնության կարիքով տես կանչեց, ինքը գցեց իր վրա եղած այդ ամեն ինչ, չէ, հետևի այդ ոստիկանի համազգեստով երիտասարդը հասցրեց ձեռքից, սենց բռնեց այս մասից, երբ որ նա բռնեց, ես նկատեցի, որ ձեռքը տանում է դեպի ներս։ Ոստիկան Թոմը հիանալի գիտեր, որ կասկածելի մարդու գրպանում երկաթե խողովակ կա, բայց այլևս զգուշանալու ժամանակը չէր, կասկածյալն ուժեղ էր, նույնիսկ երկուսով դժվարությամբ գետնեցին, ձեռքերը հետևում ոլորեցին։ Թոմը մի պահ հասցրեց նայել երկրորդ կասկածյալի կողմը, հեռվից հետևում էր այս ամբողջ ընթացքին, մի պահ էր, հետո փախավ, ձուլվեց մթությանը։ Դժվար էին պահում, վիրավոր գազանի պես կասկածյալը դիմադրում էր, մի անգամ քիչ մնաց նույնիսկ դուրս պրծներ, բայց չստացվեց։ Հետո փոխեց մարտավարությունը, «Տղերք ջան, բաց թողեք, ընտանիք ունեմ, երեխաներ, հետո ձեզ կտեսնեմ, շատ փող կտամ, միայն թողեք»։ Դեսպանատան ուտանգության աշխատողները մոտեցան, մենք խնդրեցինք իրանց մոտից ձեռնաշխտաները, ես ձեռնաշխտաները հագցրեցի։ Շուտով վազելով հասավ վիրավոր կինը, նրա արյուն լվա դեմքը հիասթափություն էր արտահայտում, ամենաարժեքավոր պայուսակը չկար։
Եկավ ժամանակը կատարվածին պաշտոնական ձևակերպում ու գնահատական տալու։ Հունվարի 30-ի ժամը 19-ի սահմաններում ոսկու շուկայում առևտուր իրականացնող ամուսիններ դուրս գալով աշխատանքից ուղևորվում են դեպի տուն։ Այդ ընթացքում Իտալիայի այգում ավազ իրենց նկատմամբ ավազակային հարձակում են գործում երկու անձինք։ Վերջիններից ձերքերով և ոտքերով, ինչպես նաև նախապես իրենց հետ վերցված երկաթյա խողովակներով բազմաթիվ հարվածներ են հասցնում և պատճառում արմնական վնասվածքներ։ Ավազակությամբ հափշտակում են վերջիններից մոտ եղած պայուսակները, դիմում փախուստի։ Դեպքի վայրից փախուստի դիմաց ավազակային հարձակում գործած անձանցից մեկը բռնվում է ոստիկանության կենտրոնականի բաժնի պերման ենթարկվում, որտեղ պարզվում է վերջինս հանդիսանում է 1983 թվականին ծնված Սերգեյ Արկադիի Հովասապյանը։ Հովասապյանը նույն օրը հայրենի Ստեփանավանից եկել էր Երևան, նպատակը հենց ավազակային հարձակումն էր։ Իր ասելով էլի էր եկել մի 15 օր առաջ, հանցակցի հետ գնացել էին նույն այգին, հետևել նույն ամուսիններին, բայց գործը գլուխ չէին բերել։ Ասում է, մեղքս եկավ։ 15 օրում ինչ որակական փոփոխություն էր կատարվել նրա հոգում, որ այս անգամ ոչ միայն չխղճաց, այլև ընկերոջ հետ դաժան ծեծի ենթարկեց ամուսիններին։ Այգում սպասում ենք, եկավ, ուզում էի խլեի, հետո թենց խլեցի փախա, բանը, որ խլում էի, ձենեք թենց գցեց, կնիկը ճված, ձերով խփեցի, վեր ընկավ, վեր կալասում ենք փախա։ Հովասապյանից չհաջողվեց ճշտել հանցակցի ինքնությունը, ոչ թե չի ուզում ասել, այլ պարզապես չգիտի, այդպես է ներկայացնում։ Իհարկե, հաճախ է զանգել իրեն, բայց փակ համարով, անունն էլ կարգին չգիտի, միայն համոզված է, որ երևանցի է։ Հենց այդ երևանցու հետ էր անհետացել հափշտակված ոսկեղենը։ Ամուսնու ձեռքին եղած սպորտային պայուսակը գտնվում է հապշտա ավազակային հարձակում գործած անձանցից ինքնությունը դեռ չպարզված անձի մոտ, որի մեջ պարոնախաքնության պարզվել է, որ եղել են 122 միլիոն 400,000 դրամին հասնող ոսկյա զարդեր։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 175 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով հարուցվել է քրեական գործ, Հովասապյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Շարունակվում են քննչական և օպերատիվ հետախուզական միջոցառումները Սերգեյ Արկադիի Հովասապյանի հանցակցի ինքնությունը պարզելու, ինչպես նաև ոսկյա զարդերը հայտնաբերելու ուղղությամբ։ Գործելու հերթն արդեն ոստիկանության կենտրոնականի բաժնի քրեական հետախույզներինն էր։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական աշխատանքներն արագ արդյունքի հասցրին։ Պարզվեց, որ Հովասապյանի հանցակիցը Երևանի բնակիչ 1981 թվականին ծնված Ռուսլան Իսպիրյանն է։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանքը և հայտարարվել է հետախուզում։ Ռուսլան Իսպիրյանի մասին տեղեկություն կարող եք հայտնել ոստիկանության կենտրոնականի կամ մոտակա բաժին։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ավելացնենք, որ անհրաժեշտ զգոնություն մասնագիտական բարձր պատրաստականություն ցուցաբերելու համար ավագ տեսուչ Արթուր Նազարյանն ու Հրաձիկ Թովմաս Գալստյանը ոստիկանության պետի հրամանով խրախուսվել են։